Եթերում լորու մարսպետարանի տեղեկատվության հասարակայնության հետ կապերի բազնի մարսպետարանի ժամհաղորդումն է, բարև ձեզ։ Անցնող շաբաթվա սկիզբը մարզի Վանաձոր, Սպիտակ և Ալավերդի քաղաքներում սկսվեց բնակչության մեջ տարածված անհիմն խուճապով։ Պատճառը հուլիսի 6-ին և 7-ին Հանրապետության հյուսիսային գոտում տեղի ունեցած ստորգետնյա ցնցումներն են և բնակչության մեջ տարածված անհիմն լուրերը, թե սպասվում են նոր երկրաշարժ։ Խուճապը ցրելու և իրավիճակը կարգավորելու նպատակով հուլիսի 7-ին հայտարարությամբ հանդես եկավ լորու մարզպետարանը, բնակչության հորդորելով պահպանել հանգստություն և չմատնվել խուճապի։ Հայտարարությամբ հանդես եկավ նաև լորու փրկարարական վարչությունը, տեղեկացնելով, որ մարզում տագնապ չի հայտարարված։ Մարզի բնակչությանը պարզաբանուներ տալու նպատակով վարչապետի հանձնարարականով լորի ժամանեց նաև արտակարգ իրավիճակների նախարար Արմեն Երիցյանը, նախարարության սեյսմիկ ծառայության պատասխանատուներ Հրաչյա Պետրոսյանի և Սերգեյ Նազարեցյանի հետ։ Լորու մարզպետ Արթուրն Ալբանդյանը ներկայացրեց երկրաշարժերի հետևանքով մարզում ստեղծված հոգեբանական վիճակը։ Նախարարության մասնագետները մեկ անգամ ևս հավաստեցին, որ քանի որ 88-ի աղետից հետո երկրաշարժի օջախում դեռևս ակտիվությունը չի մարել, այսպիսի թույլ ցնցումները բնորոշ են հետ երկրաշարժյան գործընթացներին։ Ըստ նրանց, ընդհանում է սեյսմիկ իրավիճակի մարման պրոցես, որը հնարավոր է շարունակվի մի քանի տասնամյակ։ Արտակարգ իրավիճակների նախարարը խուճապի չմատնվելու կոչ արեց, նշելով, որ մարզում նման վտանգ չկա։ Այստեղ եկել եմ, որ մեկ անգամ ևս հավաստիացնեմ, որ խուճապի մատնվել պետք չի, երկրաշարժից հետո եղել են 12 հետ ցնցումներ արդեն, 3 բալ, 2 բալ, դա կնշանակի, որ արդեն վտանգ չկա, և ամենակարևորը, որ բոլորս էլ իմանանք, հասկանանք, որ խուճապը դա շատ վատ բան է։ Եվ չնայած կեսօրից հետո խուճապը կամաց-կամաց տեղի տվեց և մարդիկ անցան բնականոն գործունեության, այնուամենայնիվ հուլիսի 7-ի իրադարձությունները ցույց տվեցին, որ պատկան մարմինների աշխատանքում դանդաղ գոտություն կա և նրանց արձագանքը այնքան էլ ադեկվատ չէր իրավիճակին։ Մասնավորապես թերևս կարիք կար, որ արտակարգ իրավիճակների նախարարությունը մարդկանց սկսեր հանգստացնել առավոտից, օգտագործելով զանգվածային լրատվամիջոցները, ինչու՞ չէ նաև հեռախոսային հաղորդագրությունների տարբերակը։ Եթերում մարզպետանի ժամն է։ Անցնող շաբաթ մարզի շատ համայնքներում արտակարգ իրավիճակ էին ստեղծել կարգ տահարությունները, որոնց հետևանքով թեպետ խուճապ չարձանագրվեց, այնուամենայնիվ մարզային ու պետական պաշտոնյաների արձագանքը պակաս օպերատիվ չէր։ Հուլիսի 6-ին Քարածոր և Ղուրսալ համայնքներում կարկուտը զգալի վնասներ պատճառեց ցորենի և կարտոֆիլի ցանքատարածություններին, իսկ հուլիսի 7-ի կարկ տահարությունը Շահումյան համայնքի տնամերձերին ու ցանքատարածություններին։ Այդ օրը տեղացած տեղատարապանցրևն ու աննախադեպ ուժգնության կարկուտը վնասներ պատճառեցին նաև մարզկենտրոն Վանաձորի բնակելիներին, ավտոմեքենաներին ու տնամերձայքիներին։ Ավելի ավելի չէր հուլիսի 8-ին տեղացած կարկուտը, որից վնասվեցին Տաշիրի ու Ստեփանավանի տարածաշրջանների մի քանի համայնքներ, հատկապես Վարդաբլուր, Կուրթան, Հովարցի և Յուլաքարակ գյուղերի ցանքատարածությունները։ Համայնքային հանձնաժողովների և մարզպետարանի մասնագետների կողմից վնասի չափերը ճշտվում են։ Հուլիսի 9-ին վնասի չափերին և տեղում աշխատող հանձնաժողովի աշխատանքներին ծանոթանալու նպատակով կարգ տահարված գյուղերում էր լորու մարզպետ Արթուրն Ալբանդյանը։ Հաջորդ օրը նույն երթուղով անցավ նաև գյուղատնտեսության նախարար Սերգո Կարապետյանը։ Պետական 2 պաշտոնյաների ուղեկիցների թվում եղել նաև մեր թղթակից Անահիտ Կարապետյանը։ Պատկերն ավելի քան արտակարգ էր Ստեփանավանի և Գուգարքի տարածաշրջանում ու չնայած կարկտականների իրականացրած պարպումներին ցորենի, գարու, կարտոֆիլի, եգիպտացորենի ցանքատարածությունները հնարավոր չեղավ փրկել։ Գյուղացիներն ասում են, որ երբևէ նման բան չեն տեսել։ Կարկուտը այնքան շատ էր տեղացել, որ ձյուներ հիշեցնում, ավելացնում են նրանք։ Ոչ միայն ես կամ իմ տարիքի մարդիկ, տարեց մարդիկ էլ նման բան չեն հիշում, որ եղած լինի։ Ուղղակի գյուղը 100%-ով ճարտեց, փշրեց ցանքատարածությունները, տներ վնասեց, գյուղում ջերմոց կա, ջերմոցը ճարտեց, ավիրեց։ Մարզպետ Արթուրն Ալբանդյանը կարկուտի հետևանքներն ուսումնասիրելու նպատակով եղավ Ստեփանավանի և Գուգարքի տարածաշրջանում։ Մարզի ղեկավարի առաջին կանգառը Գարգար համայնքներ։ Այստեղ կարկուտը վերացրել էր գյուղացու ողջ ապրուստը, ցորենի և կարտոֆիլի ցանքատարածությունները։ Գյուղացիներն ասում են, որ բերքը վերականգնել հնարավոր չէ։ Գարգարի բնակիչների մեծ մասը սերմացուն և ցանքսին անհրաժեշտ գումարը վարկով են ձեռք բերել։ Ոչնչացած ցանքսերում մոլորված գյուղացիները այսպես ներկայացրին իրենց խնդիրը մարզպետին։ Պատկերը նույնն է նաև Հոբարցի, Գյուլաքարակ, Վարդաբլուր, Ամրակից, Կուրթան համայնքներում։ Գյուղացիների միակ հույսը պետական աջակցությունն է։ Նալբանդյանի խոսքով կան համայնքներ, որտեղ բերքի 100% կորուստ արձանագրվել։ Գյուլաքարակ, Հոբարցի, Գյարքար, Վարդաբլուր համայնքները չափից ավել են դուժե և հատկապես Գյուլաքարակ և Հոբարցի համայնքները։ Առայժմ միջև հանձնաժողովը իր վերջնական ակտերը չպատրաստի, վաղ է որևէ բանի մասին խոսել։
Հուլիսի 8-ին տեղացած կարկուտը մեկ այլ խնդիր էր առաջացրել Վահագնի համայնքում հորդառատ անձրևի հետևանքով, սելավը լցվել էր 2013 թվականին կառուցված գյուղ տանող ճանապարհ, դժվարանցանելի դարձնելով այն։ Առավել բարդ իրավիճակ է ստեղծվել M6 միջպետական Ալավերդի Վանաձոր Մայրուղու Վահագնին մերձակա հատվածում առաջացած սողանքը։ Շանակական անձրևների պատճառով այս ճանապարհահատվածը դարձել է չափազանց վտանգավոր։ Հիմա այս ջուրը այստեղ հոսում է, մեր գյուղի վերևից, գյուղի մեջով եկող բնական աղբյուրների ջուրը, որը դարերով այդպես շարունակ հոսում է։ Հիմա հնարավոր չէ ջուր ինչ որ ուրիշ տեղով ուղղորդել։ Սա միակ երկն է, որ այս ճանապարհի տակի այդ անցնող այդ կիսախողովակները նորից հանվի, մաքրվի, փորվի, նորից տեղադրվի, այդպես ջրահավաքներ պատրաստվի եւ այլ, որ իհարկե մեծ ծախսերի հետ կապված բան է։ Լոռու մարզում կարկուտի պատճառած վնասներին տեղում ծանոթանալու նպատակով վարչապետի հանձնարարությամբ կարկտահարված գյուղեր այցելեց նաև գյուղատնտեսության նախարարը։ Սերգո Կարապետյանը այցելեց տուժած բոլոր 6 համայնքներ, գյուղատնտեսության և տարածքային կառավարման նախարարությունների, ինչպես նաև մարզպետարանի մասնագետներից կկազմվի հանձնաժողով և կիրականացվեն վնասի ակտավորման աշխատանքներ։ Ինչպես նախորդ նման դեպքերում, այս անգամ ևս պետական աջակցություն կլինի, վստահեցրեց Կարապետյանը։ Կճշտվեն մշակաբույսերի տեսակը, տարածքի չափը, որպեսզի տվյալները մինչև կառավարության առաջիկանիստը ներկայացվեն վարչապետին։ Աջակցության վերաբերյալ որոշում կայացնելու համար։ Ես արդեն հանձնարարություն տվել եմ, որ ուրեմն գյուղատնտեսության նախարարության, մարզպետարանի և տարածքային կառավարման նախարարությունից էլ հանձնաժողովը պետք է կազմվի, հենց այսօրվանից սկսվեն ուրեմն ակտավորման աշխատանքները։ Յուրաքանչյուր տնտեսության համար անհատական մոտեցում պետք է ցուցադրվի։ Նախարարը նույնպես արձանագրեց, որ Գարգար, Հոբարցի, Գյուլաքարակ, Վարդաբլուր, Կուրթան գյուղերում հացահատիկի ցանկատարածքներում կորցվել է բերքի 90%-ը։ 50-ից 60%-ով էլ պակաս կլինի կարտոֆիլի բերքը։ Գյուղերի բնակիչները նախարարից պահանջեցին քայլեր ձեռնարկել հակակարկտային կաններ տեղադրելու և թույլերին առավել հզորներով փոխարինելու ուղղությամբ։ Սերգո Կարապետյանը նշեց, որ տարածաշրջանում գործող կանները նույնպես պասարկվում են արտակարգ իրավիճակների նախարարության կողմից։ Միայն այս տարի պետական բյուջեի միջոցներով 80 հակակարկտային կան է տեղադրվել հանրապետությունում, ինչը կլինի շարունակական։ Իսկ ինչ վերաբերվում է կոնկրետ կարկտահարված գյուղերին, նախարարը խոստացավ, որ կառավարությունը կարկտահարված համայնքների բնակիչների նկատմամբ համապատասխան վերաբերմունք կունենա։ Խոսքը վերաբերվում է հարկերին, պետական ծրագրով գյուղացիներին տրված էլիտար ու առաջին վերարտադրության սերմացուների փոխհատուցմանը։ Նախարարը նշեց, որ արտոնյալ պայմաններով նաև աշնանացան սերմացու կտրվի։ Խնդիրը կքննարկվի սոցապ նախարարի հետ, որպեսզի հնարավոր լինի անապահով ընտանիքների ներկայացուցիչների համար կազմակերպել ժամանակավոր աշխատելու հնարավորություններ։ Անետ Կարպետյան, Համլետ Պապանյան, Մարզպետարանի ժամ։ Համրան այսօրերին լայն թափով ընթանում են 5-րդ հրատապ ծրագրով մեկնարկած շինարարական աշխատանքները։ Լոռու մարզպետը անցնող շաբաթ ցանոթացավ Ալավերդիում իրականացվող շինարարական աշխատանքների ընթացքին։ Մարզպետին ուղեկցում են մարզպետարանի համապատասխան վարչությունների ղեկավարներ։ Մեդիկոլոլյանը տեղյակ թեմայի մանրամասներին։ Ալավերդու մեկնարկել են ճանապարհների նորոգման ասֆալտապատման աշխատանքներ։ Այդ նպատակով պետական բյուջեից հատկացվել է շուրջ 60 միլիոն դրամ։ Ճանապարհաշինական աշխատանքներ իրականացվում են Սանային գյուղական թաղամասում միջև Ակներ տանող ճանապարհ Օսիպյան Պղնձագործների Միկոյան փողոցներում։ Նախորդ տարի այստեղ ջրամատակարարման ներքին ցանցի վերանորոգումից հետո ճանապարհների վերանորոգման խիստ կարիք կար, ինչը եւ իրականացվում է։ Կատարվող ճանապարհաշինական ու այլ աշխատանքներն ուրախացրել է Սանային գյուղի բնակիչներին։ Գյուղին ամեն ինչ էլ պետք կներ։ Ջուր բերելա, շատ շնորհակալ ենք։ Լսերը սարքել են, մթնողը գնալից բուդուրք է, ասֆալտին սարքում են, ռեմոնտ են անում։ Թաղամասի բնակիչներն իրենց շնորհակալություն են հայտնում մարզպետին գյուղում իրականացված աշխատանքների համար։ Գյուղ ամեն օր հարյուրավոր զբոսաշրջիկներ են այցելում, իսկ բարեկարգ ճանապարհներն անհրաժեշտություն էին, ասում են գյուղացիները։ Ճանապարհին խարաբեին էլ լինելու, հիմա արդեն նորից նորոգում են, ամենից լավա ջուրը, գազը, որ ամենակարևորն էր մեզ համար, ամեն փարք ասում ամեն ինչ մի լավ է։ Շինարարական կազմակերպության ներկայացուցչի հետ մարզպետը քննարկում է շինարարության առնչվող հարցեր, հորդորում, որ նախագծից շեղումներ չլինեն։ Քննարկվում են նաև ջրահեռացման համակարգի հետ կապված հարցեր։ 5-րդ հրատապ ծրագրի շրջանակում Ալավերդի քաղաքին հատկացվել է շուրջ 130 միլիոն դրամ, որի ավելի քան 60 միլիոն դրամն ուղղվելու է կրթական հաստատությունների հիմնանորոգման ու շինարարությանը։ Այս պահի դրությամբ մարզի 5-րդ հրատապ ծրագրերը սկսված են մասնակիորեն, որովհետև մենք առայժմ միայն դպրոցաշինություն և ճանապարհաշինության ծրագրերն ենք իրականացնում, մնացած հաստատված ծրագրերը կսկսենք մի փոքր ավելի ուշ, և այս առումով մենք փորձում ենք մեր աշխատանքային օրերը անցկացնել նաև տարածքներում, վերահսկել շինարարության ընթացքը։ Ալավերդու քաղաքապետը նշում է, որ համայնքային բյուջեի միջոցներով իհարկե հնարավոր չէ լինի նման խոշորածավալ շինարարական աշխատանքներ իրականացնել, և հրատապ ծրագրերը մեծ օգնություն են համայնքների համար։ Այսօր բոլորիս հայտնի է, որ համայնքային բյուջեները և Ալավերդին այդ առումով բացառություն չէ, չունի այդ ֆինանսական ներուժը, որ նմանատիպ խոշորածավալ մեծ ֆինանսական միջոցներ
Բացի հանրակրթական դպրոցների տանիքները հրատապ ծրագրով քաղաքում սպասվում է նաև բազմաբնակարան շենքերի տանիքների նորոգում։ Ծանահին գյուղական թաղամասից հետո մարզպետի հաջորդ այցելությունը համար 12 դպրոց էր, որտեղ արդեն իսկ սկսված են տանիքի նորոգման աշխատանքները։ Դպրոցի մասնաշենքերը շատ են, այս ծրագրի ընթացքում կվերանորոգվի երկու մասնաշենքի տանիք։ Տանիքը 1260 քառակուսի մետր է, երկու մասնաշենքի տանիք պետք է վերանորոգվի, հոշը պետք է վերանորոգվի, հիմնական լրիվ ծածկը պետք է փոխվի։ Համար 1 դպրոցում եւս ամառային արցակուրտների հետ մեկնարկել են շինարարական աշխատանքներ, այստեղ էլ ների հետ զրույցում մարզպետը նշեց, որ դպրոցների շինարարական աշխատանքները պետք է ավարտված լինեն մինչև օգոստոսի 15-ը, սակայն որակի հետ կապված որևէ խնդիր պետք է բացառվի, ասում է մարզպետը։ Իրականացվող շինարարությունները վերահսկում են նաև այլ կառույցներ։ Մեզնից բացի, իհարկե, աշխատանքների վերահսկողության տարվում են նաև տեղհսկողության կողմից, եւ ինձ թվում է, մենք շատ ճիշտ ուղու վրա ենք, եւ շինարարությունը պետք է անկեղծ լինել եւ ասեց, որ նախորդ տարին իրենց որակապես տարբերվում են, և սա մեզ շատ է գոհացնում և ոգևորում։ Մարզպետի հաջորդ կանգառն արդեն Աղթալա քաղաքում էր, որտեղ վերանորոգվել է Սվինեց թաղամասի մանկապարտեզը։ Մանկապարտեզը 2014 թվականից դադարել էր գործել և վերաբացվել է միայն 2013 թվականին կրթության նախարարության ծիգի և Աղթալայի քաղաքապետարանի ֆինանսական ներդրումամբ։ Մանկապարտեզը վերանորոգվեց և համալրվեց գույքով։ Երեխաներն այսուհետ կրթություն են ստանում բարեկարգ ու գույքով ապահովված շենքում, մնում է լուծել միայն շենքի ճառուցման հարցը, ասում է Աղթալայի քաղաքապետը։ Գազաֆիկացման խնդիր ունենք, որը մեզ հստացել է, որ կաջակցի Աղթալի լեռնաստացման կոմբինատը, արդեն պայմանավորությունն ենք և նախահաշիվ նախագիծ կազմված է, հուլիս օգոստոս ամիսներին բոլոր աշխատանքները կավարտվեն։ Բարեկարգ շենքային պայմանների առկայությունը խթան է, որպեսզի մանկապարտեզում ավելանա սաների թիվը, ասում է տնօրենը։ Մանկապարտեզեն հաճախում 15 երեխա, և մենք էլի ունենք դիմողներ, որ օգոստոսին, երբ ճանապարհենք դպրոցահասակ երեխաներին, մենք կրկին ընդունելություն ենք անելու։ Մանկապարտեզից հետո հյուրերը եղան նաև Աղթալայի քաղաքապետարանի մինիստերի դահլիճում, որտեղ կայացավ հայոց ցեղասպանության 100-ամյա տարելիցին ընդառաջ Աղթալայում ձևավորված հանձնաժողովի արդեն երկրորդ նիստը, որին մասնակցում էր նաև Գուգարած թեմի առաջնորդը։ Մերի Կոլոլյան, Արման Տիտանյան, մարզպետարանի ժամ։ Մարզում շինարարական աշխատանքներին ընթանում նաև այլ ծրագրերով։ Լեռնապատ համայնքում ընթացքի մեջ է բժշկական ամբուլատորիայի նոր շենքի շինարարությունը։ Ծրագիրն իրականացվում է առողջապահության նախարարության ծրագրերի իրականացման գրասենյակի ֆինանսավորմամբ։ Շինարարությունը մեկնարկել է այս տարվա ապրիլից։ Կատարված աշխատանքներին ծանոթանալու նպատակով լեռնապատում էր մարզի ղեկավարը։ Լեռնապատում կառուցվող բժշկական ամբուլատորիայի նոր մասնաշենքի հողահատկացումը կատարվել էր դեռևս նախորդ տարի։ Ծրագրի իրականացման նպատակով հատկացվել է 50 միլիոն դրամ, 2.5 միլիոն դրամ ներդրել է համայնքը։ 180 քառակուսի մետր տարածք ընդգրկող բուժհաստատության շինարարական աշխատանքները շարունակվում են, և զգալի աշխատանքներ արդեն արվել են։ Մարզի ղեկավարն ու Լոռու մարզպետարանի առողջապահության և սոցիալական ապահովության վարչության պետ Սամվել Լամբարյանը շրջեցին տեղանքում, ծանոթանալով կատարվող աշխատանքներին։ Արթուրն Ալբանդյանը կատարված աշխատանքներից գոհ էր։ Որակի բավականին փոփոխություն կա, որովհետև վերջին ամիսներին այցելում ենք շինարական տարածքներ և տեսնում ենք, որ շինարարությունը բոլոր նորմերին գրեթե համապատասխան է, և այս առումով մենք ոգևորված ենք, ոգևորվում ենք նաև, որ շինարարները ժամկետների շուտ փորձում են շինարարությունը հանձնել, իհարկե դա շինարարության որակի վրա որևէ մի ազդեցություն չի ունենում։ Լեռնապատի ամբուլատորիայում այս պահին երկաթ բետոնե ծածկի կառուցումն է ընթանում, որին կհաջորդի արդեն տանիքի շինարարությունը։ Լրիվ կոսմետիկ, լրիվ ավարտելու ենք հարդարման աշխատանքներով, արտաքին աշխատանքներով, գոյուղագծով, որ գան պատրաստ մարդիկ աշխատեն։ Ամբուլատորիայի շենքը շահագործման կհանձնվի սեպտեմբերի վերջին։ Անետ Կապետյան, Համլետ Պապանյան, մարզպետարանի ժամ։ Հանրապետության նախագահի 2013 թվականի սեպտեմբերի 4-ի հրամանագրով ձևավորված համանդրական բարեփոխումների մասնագիտացված հանձնաժողով, ելնելով իրավունքի գերակայության սկզբունքի իրացման, մարդու հիմնարար իրավունքների ու ազատությունների երաշխավորման համանդրական կառուցողակարգերը կատարելագործելու, իշխանությունների լիարժեք հավասարակշռումն ապահովելու և հանրային կառավարման արդյունավետությունը բարձրացնելու անհրաժեշտությունից։ Համանդրական բարեփոխումներ իրականացնելու ուղղությամբ հանրապետության տարբեր մարզերում ընթանում են քննարկումներ ամենատարբեր ոլորտների ներկայացուցիչների մասնակցությամբ։ Լոռու մարզպետարանում առաջին քննարկումներ
Լոռիում Հայաստանի Հանրապետության Սահմանադրական դատարանի նախագահ Գագիկ Հարությունյանը ներկայացրեց նմանատիպ քննարկումների հիմնական նպատակը, որն է կարողանալ մեր սահմանադրաիրավական իրականությանը պատշաճ գնահատական տալ, այսինքն ախտորոշել վիճակը, բացահայտել թերություններ, առաջարկել մասնագիտական մոտեցումներ, հաշվի առնելով համաշխարհային փորձը պատմական անցյալը առկա խնդիրներին որոշակի լուծում տալու համար։ Լոռու մարզպետարանում մեկ այլ տարածաշրջանային կարողությունների կառուցման ծրագրի ներկայացման նպատակով տեղի ունեցավ հանդիպում մարզպետարանի աշխատակազմի, մարզի համայնքների ղեկավարների, ՓՄՑ-ների, գործարարների, գիտահետազոտական ինստիտուտների, հասարակական կազմակերպությունների, զանգվածային լրատվամիջոցների և մի շարք այլ շարքերի կառույցների ներկայացուցիչների հետ։ Հայաստանի Հանրապետությունում տարածքային զարգացման քաղաքականության դրույթների մշակում, տարածքային զարգացման հիմնադրամի ձևավորում եւ այլն։ Սրանք Էկորիս կազմակերպության եւ Հայաստանի Հանրապետության տարածքային կառավարման նախարարության հետ համատեղ իրականացվող տարածաշրջանային կարողությունների կառուցման ծրագրի բաղկացուցիչ մասերն են։ Ծրագրի բաղադրիչ է համարվում նաեւ տարածքային զարգացման պիլոտային գրանտային ծրագրերի իրականացումը։ Որի շրջանակներում ակնկալվում է մարզպետարանների ակտիվ մասնակցությունը մարզի տարածքում մարզի տարածքային զարգացմանը նպատակաուղված ծրագրերի գրանտային ծրագրերի իրականացման համար։ Եվրամիության ներկայացուցիչները տեղեկություններ հաղորդեցին դրամաշնորների կազմման եւ դրանց իրականացման գործընթացի վերաբերյալ։ Ըստ ուսումնասիրության արդյունքների Հայաստանի հիմնական կարիքները մրցակցության բարձրացումն է, բիզնես միջավայրի բարելավումը, մարդկային ռեսուրսների մակարդակի բարձրացումը եւ այլն։ Եվրամիության ներկայացուցիչներ Ռոբերտ Գիրեյկոն եւ Չիլա Կարլիկը խոսելով ծրագրի բյուջեից նշեցին, որ ընդհանուր արժեքը շուրջ 8 միլիոն եվրո է, որի շրջանակներում յուրաքանչյուր մարզում կֆինանսավորվի մեկական ծրագիր, ավելի քան 500 000 եվրո արժողությամբ։ Բացի այդ, կֆինանսավորվի եւս մեկ ծուցիչ ծրագիր, որը լավագույնը կհամարվի Հանրապետության 10 մարզերի կողմից ներկայացված ծրագրերից։ Ծրագրերը կմեկնարկեն 2015 թվականի հունվարից։ Անետ Կապետյան, Համլետ Պապանյան, Մարզպետարանի ժամ։ Լոռու մարզպետանի խորհրդակցությունների դահլիճում քաղաքացիների ընդունելություններ, մարզի ղեկավարի մոտ ինչպես միշտ լոռեցիները տարաբնույթ հարցերով էին եկել, ընդունելության համար հերթագրված 14 քաղաքացիներից ներկային 7-ը։ Ինչպես միշտ այս անգամ էլ մարզպետին դիմող քաղաքացիներից շատերը բարձրացնում են այնպիսի հարցեր, որոնք առավելապես մտնում են համայնքների, իրավապահ մարմինների և պետական այլ մարմինների լիազորությունների մեջ, որոնք ենթակա են մարզպետարանին։ Բարձրացված հարցերի վերաբերյալ մարզպետը տվեց սպառիչ պատասխաններ։ Ինչի է պետք բադակ ինքարոզը։ Մենք իրավիճակը Տարիներ շարունակ Հանքավանի Լուսաբաց ճամբարում պետական աջակցությամբ իրենց ամառային 20-օրյա հանգիստն են վայելում անապահով բազմազավակ նպաստառու ընտանիքների երեխաները։ Այս տարի հանգստացողների թիվն ավելացել է, հանգստի մեկնողների փոխադրման հարցը կազմակերպվել է Լոռու մարզպետարանի միջոցներով։ Ինչպես նախորդ տարիներին, այս տարի եւս պետական աջակցությամբ եւ Լոռու մարզպետարանի անմիջական նախաձեռնությամբ լոռեցի երեխաները ակտիվ հանգիստ անցկացնելու հնարավորություն ունեն։ Հանքավանի Լուսաբաց ճամբարում ողջ ամառվա ընթացքում իրենց ամառային հանգիստը կանցկացնեն 450 երեխա։ Ճամբար մեկնելու փոխադրամիջոցները նույնպես տրամադրել է Լոռու մարզպետարանը, հետևողական լինելով նաեւ նրանց ակտիվ եւ ապահով հանգստին։ Երեխաների ընտրությունը կատարվում է դպրոցների ներկայացրած ցուցակների համաձայն։ Շահառու երեխաները մարզի տարբեր համայնքների սոցիալապես անապահով ընտանիքների երեխաներ են, որոնք ուղիղ 20 Նոր Լուսաբաց ճամբարում մասնակից կլինեն ուրախ ու ժամանցային ծրագրերի, տարաբնույթ այլ միջոցառումների։ Առաջին հերթափոխի ճամբարականները 115 երեխա արդեն վերադարձել են, կիսվում են տպավորություններով, պատմում ճամբարական առօրյայի մասին։ Ճամբարում շատ լավ էր, առավոտյան նախավարժանք էինք անում, օրը 4 անգամ ճաշարան էինք գնում, սպորտային խաղերով էինք զբաղվում, 2 ժամ հանգստի ժամ կար, երեկոյան ուրախ ժամանցով էինք զբաղվում, միջոցառումներ էինք կազմակերպում, ուրախ ժամանցներ էինք անում։ Ես շատ լավ տպավորություններ ունեմ, առաջ անգամ էի այդ ճամբար գնում։ Ես այնտեղ շատ ընկերներ ձեռք բերեցի, շատ լավ ճակատավորներ էին ու որոշել եմ իրանց հետ կապը սպահպանել։ Սպորտով խաղում էինք, պարում էինք, ծանոթություններ, ընկերներ, շրջապատ, տենց շատ լավ էր, մեզ վերաբերում են ոնց որ իրանց հարազատ երեխաներ, շատ լավ էր։ Ես արդեն ուզում եմ ամեն անգամ գնամ, ամեն տարի։ Հանքավանում ճամբարականների նոր հերթափոխին են դիմավորելու։ Երկրորդ հերթափոխին հանգստի է մեկնում եւս 150 երեխա։ Վերջիններիս ընտրությունն էլ նույն սկզբունքով է արվել։ Սոցիալապես անապահով, զոհված ազատամարտիկների ընտանիքների երեխաներ, նպաստառու, բազմազավակ, ծնողազուրկ 150-ական երեխա էլ հանգստի կմեկնի երրորդ հերթափոխին։ Այն է հուլիսի 28-ին։ Անետ Կարպետյան, Համլետ Պապանյան, Մարզպետարանի ժամ։
Մարսի հյուսիսում գտնվող համայնքներում սկսվել է հացահատիկի բերքահավաքը, ցածրավայրերում և նախալեռնային գոտում շարունակվում է խոթունձը։ Վանաձորում քննարկում են ջրամատակարարման խնդիրները կաթնաջուրում կրկին ու կրկին դժգոհում գյուղ տանող ճանապարհի վիճակից, այդ և այլ մանրամասներ թողարկման հաջորդ բաժնում։ Մարսի հյուսիսային համայնքներում մեկնարկել է հացահատիկի բերքահավաքը։ Անցյալ տարվա աշնանից այսօրվան սպասող մեծ և փոքր այրում, ինչպես նաև ճոճկան գյուղերի բնակիչներին հիասթափություն էր սպասվում, բերքը սպասվածից նվազ է։ Նախորդ տարի մարզում հացահատիկյան նախադեպ բերք ստացվեց, թեև դեռևս վաղ է ամբողջ մարզի կտրվածքով խոսել հացահատիկի այս տարվա բերքատվության մասին, սակայն արդեն իսկ պարզ է, որ այս տարվա ցրտահարության և կարկտահարությունների պատճառով գյուղատնտեսության ոլորտի մարզի հաջողությունները չեն կարող մեծ լինել։ Դեռ վաղ է բերքի բերքատվության մասին խոսել, որովհետև բերքահավաքը նոր-նոր սկսում է։ Ցավոք սրտի պետք է նշեմ, որ նախորդ տարվա համեմատությամբ ուղղակի այս տարի կարկուտի քանակը շատ էր և բավականին գյուղատնտեսությանը վնաս հասցրեց։ Այս առումով բերքատվության չափի քանակի մասին մենք կարող ենք խոսել մի քանի օրից, բայց պետք է ասեմ, որ ամեն տարի ցանկատարածությունները մեր մարզում ավելանում են և բնականաբար սա իր հետ բերում է լրացուցիչ խնդիրների, հատկապես գյուղտեխնիկայի մասով, որովհետև ցանկատարածությունները ավելանալուն հետ բնականաբար գյուղտեխնիկան չի հերիքում և արդեն գյուղացիները ստիպված հերթագրվում են, որպեսզի կարողանան գյուղտեխնիկայից օգտվել։ Ճոճկանում այս օրերին սկսված է հացահատիկի բերքահավաքը, գյուղացիները դժգոհ են, տարին հացահատիկի բերքի համար նպաստավոր չի եղել։ Այնուամենայնիվ շուրջ 300 հեկտար հացահատիկի ցանքսեին կատարել այս տարի։ Ճոճկանի երբեմնի դեղցանիների այգիների տեղում հիմա արևածաղկի ու ցորենի դաշտեր են։ Այս օրերին գյուղի դաշտերում միանգամից 4 կոմբայն է աշխատում, սակայն բերքն այնքան քիչ է, որ շատերը նույնիսկ լրացուցիչ ծախս չեն կատարում ու բերքահավաք չեն կազմակերպելու, ցորեն չկա, ասում են, 1 հեկտարից ընդամենը 500 կիլոգրամ են ստանում։ Գագիկ Մարտիրոսյանը թեև իր դաշտի նայելով հասկացել էր, որ ցածր բերք է ստանալու, բայց որոշել է եղած բերքը տուն տանել։ Ափսոսում է տարվա ընթացքում իր կատարած աշխատանքի ու ներդրած միջոցների համար։ Վարել ենք, մի անգամ կուլտիվացիա ենք արել, ցանել ենք, էլ ինչ պետք է, հիմա սպասում ենք, որ բերք ստանանք։ Գոյնակեսը չի անի, որ կարենան գոյնա այս տարի, էլի վարենք, ցանենք, պարտքերով, լրիվ պարտքերով անում ենք հմել, որ ոչ մի բան չկա։ Հրան Թամազյանը արդեն ավարտել է բերքահավաքը, 1 հեկտարից 200 կիլոգրամ ցորեն է ստացել, այնից ցանել է 300 կիլոգրամ, գումար չեն ծախսել միայն դաշտի ջրելու համար, սակայն պարարտացրել են մոլախոտերի դեմ պայքար իրականացրել, 1 հեկտար տարածքի համար էլ կոմբայնավարին 25,000 դրամ վճարել։ Այս տարի շատ վատ է, ոչ դաշտավարությունում հատիկ կա, ցորեն, գարիկ եւ այլը, ոչ պտուղ կա, ձմեռը ցուրտը տարավ, հետո ցրտահարվեց, հետո կարկուտ եկա, ոչ բանջարեղ են, ոչ մի բան չկա։ Դե ժողովուրդը ոնց ապրելու այս տարի, չգիտենք բավջե, շատ վատ վիճակա։ Ցորենի բերքից միայն վնաս է ստացել, հիմա ճոճկանեցիները հույսը կապում են միայն արևածաղկի հետ, սակայն նախորդ տարվա 150-ի փոխարեն ճոճկանում այս տարի 100 հեկտար արևածաղկի ցանքս է կատարվել։ Եգիպտացորենի ցանքսը ևս քիչ է, պտղի հետ ևս հույսեր չեն կապում։ Գիլասեր, բալեր, բան, ոբշեմ, սալորա, խնձորա, տանձա, ոչ մի բան չկա, դեղցի մի որոշ տոկոս կա, ոբշեմ, մի 20-30%։ Դրանից այն էլ կարկուտն ա տվել վիրավոր ա, դեղցը կարող ա հասնի, բայց կողքը արդեն վեր կա ունենը, մեն էլ շուկայում չի իրացվի, էլի նա որակը չի կարա պահովի շուկայի։ Նախորդ տարիներին հացահատիկի բերքի քանակով պայմանավորված ճոճկանում ևս խնդիրներ էին առաջանում բերքահավաքի շրջանում, գյուղտեխնիկան լիարժեք չէր բավարարում, սակայն այս տարի բերքի քանակը քիչ է, տեխնիկայի խնդիր չի լինում։ Նայած մարդ կա իր մոտ մինչև 2 տոննա ամենալավ վիճակում, իսկ մարդկա նույնիսկ ցանածն ա սորը հնձում, այսինքն քիչ ա եղել բերքը, միջինը մինչև մի տոննա է սահմանել։ Ստացված բերքի քանակը կապված է նաև կատարված մշակության հետ, գյուղացիների մի մասը դաշտերը պարարտացրել են նաև կալյումական պարարտանյութով, իսկ մի մասը հրաժարվել է։ Մերի Կոլոլյան, Գևոր Քոչինյան, Մարզպետարանի ժամ։ Հրատապ ծրագրերի շրջանակում Մարգահովիտ գյուղում վերանորոգվել է մշակույթի կենտրոնի շենքի տանիքը, իսկ գյուղապետարանի միջոցներից նախատեսվում է յուրաքանչյուր տարի հատկացում կատարել և շարունակել ներքին հարդարման աշխատանքները, այն հաշվով, որ համայնքն ունենա մեծ դահլիճով և հարմարավետ պայմաններով մշակույթի կենտրոն։
Տանիքի հիմնանորոգման համար պետական միջոցներից ներդրվել է 15 միլիոն դրամ, համայնքի կողմից ներքին հարդարման աշխատանքների նպատակով 2 տարվա ընթացքում 10 միլիոն դրամ է ներդրվել։ Այժմ էլ այս տարվա համար նախատեսված աշխատանքներն են ընթացքի մեջ։ Դահլիճն վերանորոգվում կծառայի որպես հանդիսությունների սրահ, համայնքից առիթների դեպքում տեղափոխվում են Վանաձոր։ Մարգահովիտ համայնքի բյուջեի 77 միլիոն դրամ է, ամեն տարի գյուղապետարանի միջոցներով փորձում են լուսավորության համակարգի ներդրման ճանապարհների բարեկարգման աշխատանքներ կատարել, սակայն ճանապարհների առումով խնդիրը շարունակում է մտահոգիչ մնալ, սելավներն ամեն տարի քայքայում քշում տանում են ճանապարհի խճաքարը, փոստային բաժանմունքը մարդաշատ է, հիմնականում նպաստառուներ ու թոշակառուներ են հերթում, գյուղում շուրջ 200 նպաստառու ընտանիք և շուրջ 500 թոշակառու կան, նամակ կամ ծանրոցներ ստացողներ գրեթե չեն լինում, ասում է բաժանմունքի տնօրենը։ Հիմնականում նամակները դատարանի նամակ, ավտոճանապարհային ոստիկանության նամակ, հիմնականում դրանք են, բանկերից, վարկատուների վրա որ գալիս են, հիմնականում նման նամակներ են։ Կենսաթոշակի ու նպաստի օրերին բաժանմունքում են իրենց հավաքագրումները կատարում նաև հարկահավաքները։ Գյուղացիները վճարունակ չեն ու միակ ելքը հարկեր գանձելու այս տարբերակն է։ Ասենք մեծեր կան, ինչ-որ ասենք այնտեղ ճշտելու, ուղղելու հարց կա, որ արդ պարզաբանելու այդ շփումներն հիմնականում, թե չէ պարտադիր չէ, որ մարդկանց սենց խիստ վերահսկենք, թե պետք է մտմանեք վճարումանեք։ Գյուղի տղամարդկանց մեծ մասը մեկնում են արտագնե աշխատանքի, Նազիկ Սարուխանյանի որդին էլ մեկնում է գումար վաստակելու, ասում է այլ կերպ չէին կարողանա պահել իրենց ուսանողներին։ Ընտանիք չէ, մենակ կնմա, մի 6 ամիս աշխատմա ու գալիս։ Իսկ 75-ամյա Ռազմիկ Ջուլհակյանը զբաղվում է անասնապահությամբ, հողագործությամբ, այդ կերպ են վաստակում օրվա հացը։ Բանջարաբոստանեղ ենք ցանում, կարտոշկա ենք ցանում, քյալավ ենք ցանում և անասուն ենք պահում։ Մի 4 կո ունենք, 3 հատ մալադնյանք ունենք, արդեն 3 հորթ ունենք, պահում ենք այդպես, որպեսզի մեր գոյությունը պաշտպանենք։ Ապրելակերպից ու վաստակածից ընտանիքը դժգոհ չէ, աշխատող մարդը կարիքի մեջ չի մնա, սա Ռազմիկ պապի համար սկզբունք է, իր հողամասից ստացված վերքը վաճառելու է նաև այս տարի, միայն թե վաճառքի գինն է ցածր։ Վերավաճառողները գալիս են, իրենց մեքենան կանգնացնում են, ես տալիս եմ էժան, նրանք տանում են մի քիչ թանկսախում են ժողովրդի վրա ու բայց գնում է։ Եթե նույնիսկ վաստակածը մեծ բան չէ, դժգոհել ու բողոքել չի սիրում, դրա փոխարեն էլի ու էլի աշխատում է։ Մերի Կոլոլյան, Գևոր Քոչինյան, Մարզպետարանի ժամ։ Հայաստանի և Գերմանիայի հանրապետությունների միջև հաստատված համագործակցության շրջանակներում Լոռի ջերմուխկոյուղի փակվածնե իրական ընկերության սպասարկման տարածքում իրականացվում են համակարգային բարեփոխումներ, կնքվել է ֆինանսական համագործակցության պայմանագիր, ըստ որի KfW վերականգնման վարկային բանկի կողմից տրամադրած վարկի դրամաշնորի, ինչպես նաև Հայաստանի Հանրապետության համաֆինանսավորման շնորհիվ, ընկերությունում իրականացվում է Լոռու մարզի ջրամատակարարման և ջրահեռացման համակարգերի վերականգնման ծրագիր։ Ծրագրի խորհրդ հատվական և հեղինակային վերահսկողության ծառայությունը վերապահված է գերմանական GT Consult ընկերությանը և հայկական HGSN սահմանափակ պատասխանատվությամբ ընկերությանը, իսկ շինարարությունն իրականացնում է Դորոժնիկ սահմանափակ պատասխանատվությամբ ընկերությունը։ Որակյալ ջուր, ջրահեռացման անթերի համակարգ և 24 ժամյա ջրամատակարարում, սա հայկական և գերմանական կողմերի միջև կնքված պայմանագրի գերնպատակն է, որին ծրագրի համաձայն Լոռի ջերմուխկոյուղի փակվածնետիրական ընկերությունը կհասնի փուլային տարբերակով։ Այս պահին ընթացքի մեջ են երկրորդ փուլի աշխատանքները, որոնք սկսվել են 2012 թվականին և նախատեսվում է ավարտել մինչև 2015-ի սկիզբը։ Վանաձորի օղակաձև համակարգի շուրջ 60%-ն արդեն կառուցվել է, մնացած 40%-ը կառուցվի երրորդ փուլում, որը նախատեսված է սկսել 2015 թվականի գարնանը։ Ծրագրի բարեհաջող ավարտից հետո քաղաքի 80%-ը կունենա 24 ժամյա ջրամատակարարում, սա ցանկալի արդյունքն է։ Ջրամատակարարման համակարգը որոշակի հատվածներով ըստ ստանդարտների և եվրոպական և մեր գոստանդարտներով որոշակի հատվածներ կառուցելուց հետո դրանք անպայման փորձարկում են։ Ճնշափորձարկում է իրականացվում։ Ճնշափորձարկումից հետո, հաջող ճնշափորձարկումից հետո իրականացվում է խողակների ախտահանումը։ Եթե ճնշափորձարկումը տվյալ հատվածները չեն անցնում, շինարարը ստիպված կատարում է նորից քանդման աշխատանքը։ Այսինքն ասֆալտապատման ջրագծերի կառուցման աշխատանքները հենց այնպես դասավորված են, իրենք ունեն հստակ իրենց հաղթականությունը, իրանց ժամկետները և իրանց կատարման ընթացակարգը։
Թեղուտ փակվազնետ իրական ընկերության հետ դեռևս 2012 թվականից սկսված համագործակցության շրջանակներում անգլիական հեղինակավոր WSP խորհրդատվական կազմակերպության ներկայացուցիչները հերթական անգամ թեղուտում են։ Նրանք թեղուտ ընկերության մասնագետների հետ միասին ստուգայցեր կատարեցին ծրագրի իրականացման տարածքում։ Թեղուտ փակվազնետ իրական ընկերության հետ դեռևս 2012 թվականից սկսված համագործակցության շրջանակներում անգլիական հեղինակավոր WSP խորհրդատվական կազմակերպության ներկայացուցիչները հերթական անգամ թեղուտում են։ Նրանք թեղուտ ընկերության մասնագետների հետ միասին ստուգայցեր կատարեցին ծրագրի իրականացման տարածքում։ Նպատակը շրջակա միջավայրի պահպանության, աշխատանքի անվտանգության ու այլ տեսանկյուններից միջազգային առաջադեմ չափորոշիչներից շեղումներ, հնարավոր բացթողումներ հայտնաբերելը և շտկման ուղիներ առաջարկելն է։ Սա իրենց առաջին այցը չի, բարբերաբար այցելում են ունշված ոլորտներում, կատարում ենք համատեղ աշխատանքներ։ Համատեղ բացահայտում ենք առկա խնդիրները և համատեղ քննարկումների արդյունքում առաջարկում հնարավոր օպտիմալ լուծումներ։ Այս այցելության շրջանակներում ևս ուսումնասիրվելու է աղմուկը, վիբրացիան, ջրի որակը, մթնոլորտային արտանետումները, անհատական պաշտպանության միջոցներն ու այլ ոլորտներ։ Այդ նպատակով փորձագետները շրջեցին բացանկի, հարստացուցիչ ֆաբրիկայի տարածքներում, եղան նաև այլ տեղամասերում։ Արձանագրած բոլոր նկատառումները փորձագետները ներկայացրին ընկերության պատասխանատուներին, առաջարկելով հնարավոր լուծման ուղիներ։ That's a good question because we're working on quite a number of different areas related to this project at the moment. Մենք հաջողությամբ համագործակցում ենք մի քանի ոլորտներում եւ այդ համագործակցությունն ուղղված է ոչ միայն ձեռնարկության համապատասխանեցման միջազգային լավագույն փորձին, այլ նաեւ դրան զուգահեռ իրականացվում է շրջակա միջավայրի ֆլորայի ու ֆաունայի պահպանության ուղղված քայլեր։ Եվ երկրորդ կարևորագույն ոլորտը դա ձեռնարկության փոխային տնտեսության վերլուծությունն է։ Այստեղից վերցված փորձանմուշների վերլուծությունը կատարվել է Կանադայում աշխարհի լավագույն լաբորատորիաներից մեկում։ Նպատակն է նվազագույնի հասցնել ձեռնարկության թողած բնապահպանական վնասը շրջակա միջավայրի վրա։ Well, compliant with best practice standards, but also, you know, in harmony as far as possible with the natural surroundings. WSP-ի ներկայացուցիչի խոսքով ընկերության որդեգրած քաղաքականությունը համապատասխանում է միջազգային առաջադեմ չափորոշիչներին։ Ըստ նրա, այստեղ տարվող բնապահպանական կառավարումն իրականացվում է չափորոշիչների պատշաճ պահպանմամբ։ The management system which we're designing and implementing currently is designed in line with Այո, մենք կարող ենք այդ պնդումն անել, քանի որ այն կառավարման համակարգը, որն այժմ ստեղծվում, որթեգրվում եւ ներդրվում է, հիմնված է միջազգային ստանդարտներից երկուսի վրա։ Դա ISO 14001 ստանդարտն է, որի նպատակն է համապատասխանեցնել ձեռնարկության գործունեությունը շրջակա միջավայրի պահպանության առումով աշխարհի բարձր ստանդարտներին։ Եվ OHSAS 18001, այս ստանդարտի նպատակն է աշխատանքի անվտանգության ուշագույթը եւ գործելավոճը բարձրացնել եւ համապատասխանեցնել միջազգային չափորոշիչներին։ As part of one overall sort of management system and philosophy. Եթերում Մարսպետանի ժամն է, շնորհում շարունակվում են խոթընձի աշխատանքները։ Հիմնականում պատրաստությամբ հայտնի գյուղում վերջին տարիներին զարգանում է նաև անասնապահությունը։ Վերջին տարիներին ավելի ու ավելի քիչ նողցի անասնապահներ են մեկնում Ուրասարի հեռագնահատավայրեր, ինչն ազդում է անասնագլխաքանակի աճի ցուցանիշների վրա։ Այնուամենայնիվ խոշոր եղջերավոր անասունների քանակը հարաբերականորեն ավելանում է։ Սամվել Մեհրաբյանը գյուղի մեխանիզատորներից է։ Ամեն տարի այս շրջանում չափազանց զբաղված է։ Հիմա էլ խոթունձի ակտիվ շրջանն է, բայց այս տարի խոտի քանակը քիչ է, ասում է պատճառը երաշտն է։ Խոտ չկա, բացարձակ տարի վիճակ լավ է։ Սկզբի ցուրտը վանարավ, հետո երաշտ անձեր միջ եկավ։ Ցածրնելա, նոստրնելա։ Գյուղի դաշտերում խոթունձից հետո կբարձրանան սարեր։ Հույս ունի, որ գոնե այնտեղ խոտի քանակը բավարար կլինի։ Գյուղի հացահատիկի դաշտերի մի մասը ևս կարելի էր որպես խոթարկ օգտագործել, եթե իհարկե ժամանակին հնձվեր, ասում են գյուղացիները, քանի որ ցորենի բերքը որոշ դաշտերում շատ վատ վիճակում է։ Ամեն մարդ ինձ որ ձևով ապրելի, Թումանյանը լսել է, չէ՞, ասում են մեր ապրուստն ինչ է, մի կտոր հասնելերեն, հա, երկնքից կախված։ Այդտաս, ես յորատին գնալել, հարմարվել, դինել, ինչ դինաներ, ինչ կարան անել։ Մեր Ուժան Ղազարյանը 2014 թվականից սկսած զբաղվում է անասնապահությամբ, ասում է չի եղել մի տարի, որ իր անասունները խոտի պակաս մնան, հետևաբար նաև հարկադիր մորթի տարբերակն ընտրի։ Ասում է այս տարին իրոք, որ խոտի հասունացման համար նպաստավոր չի եղել, սկզբում ցուրտը, հետո երաշտն ու կարկտահարությունը, խոտը նոսր է, բայց անասուններն առանց խոտի չեն մնա, պարզապես ինքնարժեքը բարձր կլինի։ Ինքնարժեքն էլի, որպեսի, որ ասենք մի հեկտարից հնձում ենք, այսքան տեխնիկային ենք տալի, այսքան բանը հողի վարձն ենք տալ, տիրոշն ենք տալ, ասենք ուրիշի ծառնում ենք, էլի հեկտար։ Վրենույս թանկանստում, էլի դուս եկած խոտը քիչալում, ասենք հեկտարից պետք է տա 150 հատ դուք, տալիս սա 50, ինքնարժեքը վրենույս թանկանստում, էտա, թե չէ խոտը չի պակսի։
խոտը կա։ Մեր ուժանը վարձակալությամբ ձեռք է բերել նաև հարևան համայնքներից օգտագործվող խողեր։ Եթե նախորդ տարի 1 տուփ խոտի արժեքը եղել է 650 դրամ, ապա այս տարի գյուղացին ստիպված կլինի ավելի թանկ վճարել։ Վարձակալական հողեր կա կամ ուրիշ հողեր կամ որ իրանք, ասենք բնակչությունը արտագաղթել է, ասենք մնացել է, ասենք կնենք նանցի մի 10 հեկտար վերցնում ընձում։ Ասենք ես օրինակ ծաղկաշատից եմ վերցնում։ Ծաղկաշատի հողատարածքից։ Դու կա, սա կա, դաժե այնքան կա, որ մնում էլ է առանց ընձել։ Անասունների ձմռան պաշարն ապահովելու համար ֆերմերին շուրջ 1200 տուկ խոտ կլինի անհրաժեշտ, որի մի մասն արդեն իսկ ձեռք է բերել ու պահեստավորել։ Մերի Կոլոլյան, Արման Տիտանյան, Մարսպետարանի ժամ։ Կանաչարահետ և Կովկասյան բնապահպանական ցանցի միջոցով իրականացվում է կոմիգրացիոն, երկխոսություն և համագործակցություն հարավային Կովկասում ծրագիրը։ Վերջինիս նպատակն է աջակցել բնական աղետների ռիսկայնության գոտում գտնվող համայնքներին և օգնել նրանց պաշտպանվել աղետից ու մեղմել դրա ազդեցությունը։ Ծրագրի համաձայն Լոռու մարզում նախապես ընտրվել է 20 համայնք, որտեղ կատարվել են ուսումնասիրություններ և գնահատվել բնական աղետների ռիսկայնությունը։ Դրանցից էլ առանձնացվել են առավել թիրախային 5 համայնք։ Խոցելի համայնքների շարքը համալրում են Դեպետ, Վահագնի, Շահումյան, Լեռնապատ, Ազնվածոր գյուղերը։ Ծրագրի համաձայն նախատեսվում է այդ համայնքների թիմ ներկայացուցիչների հետ քննարկել խնդիրն ու փորձել դրանց հիմնալուծումներ տալ կամ ինչ-որ չափով մեղմել աղետի հետևանքները։ Առաջին հանդիպումը կազմակերպվել է Դեպետ համայնքում։ Հանդիպման ընթացքում առաջ են քաշվել բնական աղետների ավերիչ հետևանքների նպաստող երևույթներ, որոնք կազմակերպությունը մասնակիցներին է բաժանել տպագրված համապատասխան գրքույկներ։ Նախատեսվում է նմանատիպ հանդիպումներ կազմակերպել նաև մյուս համայնքներում։ Առիթ ունեցա և պատիվ ունեցա ծանոթանալ համայնքի խնդիրներին, և իմ տպավորությունն այնպիսին էր, որ հենց այդ տարերային աղետներից, օրինակ սելավը, առաջին հերթին բավական մեծ վնաս է պատճառում համայնքին, այն իմաստով, որ համայնքի ճանապարհները, համայնք ինքը բավական բարդ տեղագրություն ունի, և գյուղական, ասենք, ճանապարհները շատ կարևոր են համայնքի զարգացման համար, բայց հենց տարերային աղետի պատճառով այդ ճանապարհները կարելի ասել մեծամասն գոյություն չունեն, ինչը չի նպաստում համայնքի կապը հարևան համայնքների կամ գլխավոր մայրուղիներին, որպեսի հնարավոր լինի այդպիսի հաղորդակցություն լինի և մարդիկ կարողանան ինչ-ինչ ապրանքներ, որ կամ ծառայություններ ստեղծում է համայնքում, կարողանան համապատասխան ձևի մատուցել։ Տպավորություն այն է, որ առաջին հերթին պետք է կանոնավորել ճանապարհները և երկրորդ հերթին դրանց զուգահեռ միգուցե կանոնավորել ջրահոսքերը։ Ավելի շատ ուսուցողական բնույթ է գրվում այսօրվա մեր հանդիպումը, քանի որ տպագրվել են կազմակերպության կողմից գրքույկներ, ուսումնական նյութեր և դասավանդման մեթոդների վերաբերող նյութեր։ Նմանատիպ հանդիպումներ նախատեսվում է նաև իրականացվել այն համայնքներում, որտեղ որ նույնպես կան ռիսկային գոտիներ, և նաև այն համայնքներում կամ այն կառույցների համար, ովքեր որ ցանկություն կունենան ուսումնասիրել, տեղեկանալ մեր տրամադրված նյութերին։ Հաշվի առնելով համայնքի աշխարհագրական դիրքը, մեր համայնքը շատ տարերային աղետների հանդեպ շատ ազգային համայնք է համարվում։ Այսօր ներկա հետքեր գոյություն ունեն համայնքում այս տարվա սելավաջրերի քայքայշ գործողություններից։ Այս սեմինարը մենք օգտագործենք առավելագույնս հետագայում նման աղետների դեմ ճիշտ պաշտպանվելու համար։ Տաշիր քաղաքի մշակույթի կենտրոնում գործում է քաղաքային գրադարանի մանկական բաժանմունքը, բարային մի քանի խմբակներ։ Քաղաքի երկու գրադարանների գրականության ֆոնդը միասին կազմում է 80,000 կտոր գիրք, սակայն ընթերցողների թիվը գնալով պակասում է։ Ընթերցողների թվի պակասը գրադարանի տնօրենը կապում է տեղեկատվական տեխնոլոգիաների զարգացման հետ։ Երկու գրադարանները միասին տարեկան մինչև 1000 ընթերցող են ունենում։ Ընթերցողներին ու հատկապես երեխաներին գրադարանի ու գրքի հետ կապելու համար կազմակերպվում են տարբեր միջոցառումներ, ընթերցանություններ, գրքերի շնորհանդեսներ ու քննարկումներ։ Հատկապես մանկական գրադարանում կա գրականության պակաս։ Հիմնական արդեն մաշվել է դպրոցական, ասենք, ծրագրային գրականությունը, այս ոչ թե, այսինքն թե դեր արդեն անել են, նորմալ չի, գրականությունը մաշված է, բայց ասենք գրքեր ստանում ենք տարեկան 2-3 անգամ նվիրատվությունների ձևով։ Քանի որ ներկայիս Տաշիրի տարածաշրջանը խորհրդային միության տարիներին ռուսաբնակ շրջան է եղել, գրադարանի հիմնական գրականությունը ռուսերեն լեզվով է, ընթերցողները ևս ավելի շատ նախընտրում են ռուսական գրականություն, ասում է տնօրենը։
Գրադարանային գործի մասին Հայաստանի Հանրապետության օրենքի ընդունումից հետո Տաշիրի գրադարանը ստացել է հանրային գրադարանի կարգավիճակ, ինչի արդյունքում առաջիկայում գրադարանի նյութատեխնիկական բազան նորացվելու է։ Մեզ հովանավորում են, այսինքն 5 տարի շարունակ մենք պետք է ստանանք եւ գույք, եւ համակարգիչ, եւ գրքեր, դեռ չգիտենք, հիմա այս տարի ստացել ենք գույք եւ համակարգիչ։ Գրադարանի հիմնական ընթերցողները դպրոցականներ են ու ուսանողներ, քիչ քանակով նաև թոշակառուներ։ Տիկին Վեներան մանկական գրադարանի պատասխանատուն է, ասում է, որ ինքը համամիտ չէ այն մտքի հետ, որ այսօր երիտասարդները քիչ են կարդում։ Ասում է, երեխաների կողմից ամենապահանջվածները հեքիաթների գրքերն են, հատկապես եթե դրանք նկարազարդ են։ Շատ հանձնարարում ասենք Շիրազ, Նարտոս, Չարենց, Պարոնյան, այսօր Հակոբ Պարոնյան, հետո հեքիաթներ են շատ սիրում, պատմվածքներ, առագներ, ինչ որ կա, շատ հաճույքով, շատ լավ կարդում են։ Տաշիրի մշակույթի կենտրոնի պարային խմբիսաները պարապունքներ են անցկացնում, ազգային պարերից բացի սովորում են նաև ժամանակակից պարեր, խնդիրը միայն փորձասրահների անբարեկարգ պայմաններն են։ Հաջորդ խնդիրը կապված է խմբերի, ասել է, թե պարային համույթների ձևավորման հետ։ Ընտանիքները հաճախ հեռանում են նաև երեխաները, ինչը դժվարացնում է խմբերի կայուն գործունեությունը։ Ստեղ հիմնական խումբ գոյություն չունի, մեկը գալիս է, մի ամիս հետո գնում, համալրում ենք նոր երեխաների մեջից, տանում ենք այն լավ պարողներին, որովհետև անհնար, կայուն չի խումբը։ Այո, հիմնականում Ռուսաստանի դաշնություն են գնում, հետո էլ պայմանները մի քիչ էի ուզում անդրադառնալ, բայց դուք ինքներդ եք տեսնում, որ պայման գոյություն չունի։ Փոքր սենյակում մի կեր աշխատում ենք։ Ընդհանուր առմամբ Տաշիրի մշակույթի կենտրոնում այսօր գործում են 3 պարային խումբ։ Խմբերը հաճախ են համայնքներով հանդես գալիս Վանաձորում ու մարզի այլ համայնքներում։ Մերի Կոլոլյան, Գևորգ Քոչինյան, Մարզպետարանի ժամ։ Սա մեր վերջին տեղեկատվություններ, եթերում Լոռու մարզպետանի տեղեկատվության հասարակայնության հետ կապերի պաշտի մարզպետանի ժամփորդումներ, ցտեսություն և ամենայն բարի ձեզ։